Բարի երեկո, դուք դիտում եք Ամեկ Պլյուսի այդ թե պլյուս հաղորդումը, սկզբից օրվա ամփոփումը 120 վայրկյանում։ Կարեն Կարապետյանը դեռ չի կողմնորոշվել, թե ովքեր են ՏՏ ոլորտի խաղացողները։ Կարծում է ինֆորմացիոն տեխնոլոգիաների ձեռնարկությունների միության գործադիր տնօրեն Կարեն Վարդանյանը։ Նա այսպես է մեկնաբանում իրենց, վարչապետի հետ հանդիպման չհրավիրելը։ Վարդանյանի խոսքով տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում առաջընթացի ռազմավարության մշակումն ու իրագործումը Հայաստանի բիզնեսը մի քանի քայլով առաջ կտանի։ 2019 թվականին համաշխարհային կոնգրեսն է, և մենք ակնկալում ենք, որ Հայաստանը այդ համագումարին կներկայանա որպես առաջի և միակ երկիրը, որը բոլոր դպրոցներում կիրառելա նախնական ինժեներական կրթությունը։ Երևանի ավականու ԲՀԿ և ՀՀԿ խմբակցությունները գոհ են քաղաքապետարանի աշխատակազմի հետ աշխատանքից։ Մինչդեռ աշխատակազմի հետ համագործակցությունը չի գոհացնում ընդդիմադիր Բարև Երևան խմբակցության ղեկավար Գագիկ Բաղդասարյանին։ Արդեն 4 տարին է, որ մենք ավականիներ ենք, հա, ընտրված ավականիներ քաղաքապետարանում, և ես միայն մի դեպք եմ հիշում, երբ որ քննարկումներ են տեղի ունեցել քաղաքապետ և ավականու խմբակցության հետ։ Երևանի քաղաքապետարանը վերջին 3 տարվա ընթացքում կառուցել է 2005 թեքահարթակ, եւս 420-ը կավելանան այս տարի։ Նոր թեքահարթակները համապատասխանում են ստանդարտներին, վստահեցնում է Երևանի փոխքաղաքապետ Կամո Արեյանը, բայց նա չի հերքում, որ նախկինում կառուցված թեքահարթակներն ունեն թերություններ։ Մենք ունենք շատ հին թեքահարթակներ, որոնց բազալտե սալապատումն արդեն քայքայված է շատ տեղերում, դա էլ ենք նորոգում։ Հայաստանի Մուայթայի ֆեդերացիայի նախագահ Արտակ Բրուտյանը ֆինանսական աջակցություն է սպասում Հայաստանի Հանրապետության սպորտի և երիտասարդության հարցերի նախարարությունից։ Նա բացատրում է դա անցած տարի համաշխարհային սպորտում տեղի ունեցած նորամուծությամբ։ Այս տարիների ընթացքում ԻՖՄ-ի միջազգային ֆեդերացիան այնացավալ աշխատանք է տալ, որի շնորհիվ ի վերջո Օլիմպիական կոմիտեի կողմից, ՄՕՀ-ի կողմից 2016 թվականին դեկտեմբերի 6-ի համագումարի ժամանակ ճանաչվեց օլիմպիական մարզաձև։ Արցախի Հանրապետության Սահմանադրության նախագծի հիմքում ընկած է Արցախի ժողովրդի անվտանգությունը։ Իր տարեկան ամփոփիչ մամուլի ասուլիսում հայտարարել է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Աշոտ Ղուլյանը։ Ըստ նրա, Սահմանադրության նախագծում նախագահական կառավարման մոդելում փորձել են հնարավորինս ներառել պարլամենտական կառավարման մոդելի բաղադրիչներ։ Արդյոք վարչապետ Կարեն Կարապետյանը կարող է մասնակցել 2017 թվականի խորհրդարանական ընտրություններին։ Սահմանադրագետ Վարդան Պողոսյանը 168 ժամի հետ զրույցում նշել է, որ ընտրական օրենսգրքի 80-րդ հոդվածով սահմանված է, որ մշտական բնակության ցենզի պահանջին բավարարելու համար պարտադիր չէ ամբողջ 4 տարին անընդմեջ ապրել Հայաստանի Հանրապետությունում, այլ բավարար է 4 տարվա ուղիղ կեսից 1 օր ավելի բնակվելը։ Բարակ Օբաման կրճատել է ռազմական հետախուզության նախկին վերլուծաբան Չելսի Մենինգի ազատազրկման ժամկետը 35-ից դարձնելով 7 տարի։ Մենինգը մեղադրվում է ԱՄՆ-ի պատմության մեջ ամենախոշոր տեղեկատվական արտահոսք կազմակերպելու համար։ Նա սկանդալային WikiLeaks կայքին էր փոխանցել ավելի քան 700 000 գաղտնի փաստաթղթեր, տեսագրություններ և այլ տվյալներ։ Օրվա լրահոսը։Ադրբեջանի կողմից Չինարի գյուղի գնդակոծությունը մարդու իրավունքների կոպիտ խախտում է։ Դեկտեմբերի վերջին դիվերսիոն գործողություններից հետո հակառակորդը թիրախավորել է գյուղը բնակչությանը վնասելու մտադրությամբ։ Եզրակացությունը մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի կողմից իրականացված փաստահավաք աշխատանքների արդյունքն է։ Գյուղի մոտակայքում չկա որևէ զորամաս, այսինքն այստեղ չկա որևէ ռազմական օբյեկտ, որը կարող էր ինչ-որ կերպ, ասենք, մեկ վկայաբերվել, օրինակ, ադրբեջանական զինված ուժերի կողմից։ Այստեղ բացառապես քաղաքացիական բնակչություն է։ Գյուղի մանկապարտեզի պատերին դեռ թարմ են վերջին արկակոծության հետքերը։ Մանկապարտեզը սահմանից 1.74 կիլոմետր հեռավորության վրա է, դպրոցը 2.36 կիլոմետր է հեռու, սակայն դպրոցի պատերները նակոսված ադրբեջանական արկերի հետքերով։ Հատկապես վտանգավոր է այդ օրերի գնդակոծությունները գյուղի ուղությամբ, որովհետև սկսվել է առավոտյան մոտավորապես ժամը 8-ից և մինչև ժամը 1-ը տևել է, իսկ մարդիկ ստիպված են եղել, այդվում երեխաները, նաև թաքստոցներում թաքնվել, պատսպարվել, և ժամը 1-ի կողմերը մոտավորապես նոր դուրս են եկել։ Այս լուսանկարում Բաղանից ոսկեպար ճանապարհն է։ Առավել վտանգավոր է համարվում ճանապարհի 225-ից 233 կիլոմետրը։ Հունվարի 13-ին ժամը 16-ից 17-ի սահմաններում ճանապարհը փակ է եղել գնդակոծության հետևանքով, և սա առաջին դեպքը չէ։ Մենք այս հարցերում պետք է լինենք շատ արագ, օպերատիվ։ Մենք պետք է լինենք
առանց համեմատության որևէ մեկի հետ պրոֆեսիոնալ որքան հնարավոր է, ինչու մեզ հնարավորություն կտա լինել վստահ եւ լինել, այսպես ասեմ, դուխով, այսինքն համարձակ։ Արման Թաթոյանը հաջորդ շաբաթ լինելու է Ստրասբուրգում, ապա նաեւ այցելելու է Բրյուսել։ Զեկույցը ներկայացնելու է Եվրախորհրդի եւ միջազգային միջարկ այլ կառույցների բարձրաստիճան պաշտոնյաներին։ Արձագանքները ակնկալում է, բայց դրանց մասին գերադասում է առայժմ չխոսել։ Ակտիվիստ Գևորգ Սաֆարյանի դատավարությունը ցույց տվեց Հայաստանի արդարադատության ամբողջ դեմքը։ Փաստաբան Տիգրան Հայրապետյանը պնդում է խախտվել է իր պաշտպանյալի արդարադատականության իրավունքը, չհարցաքնվեցին գործում որպես ՎԿ ներգրաված Սասնածառեր խմբի անդամները։ Դատարանը առանց որևէ հիմնավոր պատճառաբանության բավարարեց դատախազի միջնորդությունը, ՎԿ-ները չկան դատարան։ Հայաստանյան դատական համակարգում արատավոր պրակտիկա է ոստիկանի ցուցմունքի հիման վրա ազատազրկման դատավճիռ կառուցելը, դա տեղի ունեցավ նաև Գևորգ Սաֆարյանի պարագայում։ Կան ընտրված ոստիկաններ, ովքեր կատարում են այդ սև գործը, հանձն են առել տալ ցուցմունք կամայական մարդու դեմ։ Իրավապաշտպան Վարդան Հարությունյանն անձամբ է ճանաչում Գևորգ Սաֆարյանին, որին համարում է պետությունը սիրող և դիրքորոշում ունեցող քաղաքացի։ Իշխանությունները նրա նկատմամբ, նրա և նրա նմանների նկատմամբ կայացնում են ոչ թե դատավճիռներ, այլ վենդետա են իրականացնում։ Նա պետք է վերցվեր պաշտպանության իրավապահ մարմինների կողմից, պետք է պաշտպանվեր նրա արտահայտվելու ազատության իրավունքը։ Գևորգ Սաֆարյանին 2 տարով ազատազրկելը հարված է խոսքի ազատությանը, իրավապաշտպանները տարօրինակ են համարում ընդդիմադիր ուժերի լռությունը։ Եվ ին պահանջն է բոլոր այդ քաղաքական ուժերին, կուսակցություններին, պատգամավորներին, ես չգիտեմ, որոնք իրենք ուզում են հայտ ներկայացնել որպես, չգիտեմ, ժողովրդավարության, իրավական պետության կամ, չգիտեմ, այս իշխանության քննադատողներ, նախ եւ առաջ իրենց վերաբերմունքը եւ իրենց ուրեմն արձագանքը տան եւ պահանջներ ներկայացվի։ Իրավապաշտպանների գնահատման պետք չէ սպառել ներպետական ատյանները գործը մարդու իրավունքների Եվրոպական դատարան ուղարկելու համար։ Սաֆարյանի նկատմամբ խախտումներն այնքան շատ են, որ հենց այս պահին է անհրաժեշտ դիմել միջազգային ատյաններին։ Իդեպ մարդու իրավունքների պաշտպանն այսօր չի ցանկացել գնահատել Գևորգ Սաֆարյանի 2 տարվա ազատազրկման դատապարտելու որոշումը։ Դատավճիռը դեռ օրինական ուժի մեջ չի մտել, կարող է բողոքարկվել, օրենքնարկելում է մարդու իրավունքների պաշտպանին գործողություն իրականացնել, գնահատել կան չեմ կարող տալ, ասել է Արման Թաթոյանը։ Ապօրինի զենք զինամթերք պահելու մեջ մեղադրվող Արմեն Միքայելյանը հայտարարում է, որ ատրճանակը իրեն է չէ։ Հիմնադիր խորհրդանի անդամի պնդմամբ զենքը եղել է մեքենայում, որով իրեն բերման են ենթարկել հուլիսի 26-ին, Խորենացի փողոցում կազմակերպված հավաքից հետո։ Երբ որ հասանք Մալացիայի բաժին, մեքենայից դուրս գալուց ինչ որ բան ընկավ, որ չկոցը դուրս եկավ, նայեցի, ատրճանակ էր։ Այսօր Մալացիա Սեբաստիա վարչական շրջանների ընդհանուր իրավասության դատարանում Արմեն Միքայելյանը ցուցմունք տվեց։ Նա պատմեց, որ ոստիկանության բաժնում էլեկտրականություն չի եղել, մութ աստիճաններով բարձրացել են մի քանի հարկ և մտել են մի այնպիսի սենյակ, որտեղ նույնպես մութ է եղել։ Ժամանակ դեմ տվեցին պատին, ու էլի զգացի, որ ինչ-որ ոչ բան ամ հեշքիս հետևը բան անում, դրվում, այստեղ լույսերը վառվեց, զենքը բնականաբար հանեցին, դրեցին, այդ ժամանակ տեսա, որ այդ նույն զենքն է, ինչը որ մեքենայից ընկավ։ Ըստ ոստիկանության նրա մոտից խուզարկությամբ հայտնաբերվել է թմբուկավոր ինքնաշեն ատրճանակ, լիցքավորված 7 փամփուշտով։ Փորձաքնությամբ զենքի վրա հայտնաբերվել է Արմեն Միքայելյանի մատնահետքերը։ Չի կարա իմ մատնահետքը լինի ատրճանակ, լիներ ատրճանակի վրա, որովհետև ես այդ ատրճանակի հետ ընդհանրապես որևիցե կապ չեմ ունեցել։ Այսօր դատաներ ներկայացել գործով մյուս ընթերական, հայտնին դարձավ, որ նա ոստիկանության արձանագրության վրա սխալ է գրել իր անձնական տվյալները, նույնիսկ ազգանունը։ Տեսանկարը անվել չցանկացող Հարություն Մեսրոպյանը պատճառաբանեց, թե սխալ տվյալները նշել վախեցած ատրճանակի փաստից։ Պարտադիր պիտի պարզվեր ընթերականների անձը, որովհետև այո, նրանք պիտի լինեն գործով չշահագրգռված չափահաս քաղաքացիներ։ Շտապել են, որպեսզի այդ տեղադրված ատրճանակը ինչ-որ մի կերպ հայտնաբերվի դրվի սեղանին շատ արագ։ Դատական նիստը կշարունակվի հունվարի 30-ին։
Վելես իրավապաշտպան հասարակական կազմակերպության նախագահ Մարինա Պողոսյանը հայտնվել է Ամբաստանյան լիաթորին։ Նա մեղադրվում է ուրիշի գույքը անհատույց և շահատիտական դրդումներով յուրացնելու մեջ։ Ըստ մեղադրական եզրակացության նա հափշտակել է կանադայի քաղաքացի Արփի Մերասի, Նալբանդյան 50 շենքում գտնվող բնակարանը և վաճառքից գոյացած 140 000 ամերիկյան դոլարը։ Գիտեք, սպիտակ թելերով ակարած, երբ որ մեղադրող դատախազը և քննիչը գրում են, որ ես ինքս այդ քննիչը դրդել եմ, որ լազորագիր տա, ոնց կարելի ասել մարդը դրդել եթե մարդի 9 ամիս բացակայելա եւ երբ որ այդ հարցը տվեցի ասին որ դուք հերվից կարող ա հոգեբանորեն դրթեք Մարինա Պողոսյանը հայտարարում է փորձում են իրեն լրացնել որպեսզի չբարձրաձայնի Հայաստանում կոնկրետ անձանց կողմից փողերի լվացման փաստերի մասին նախին քաղաքացի վարչության պետ Երիցյանի հետ կապված մոտ 3 միլիոն դոլարի չափով եւ 5 միլիոն դոլարի չափով օֆշորային կազմակերպություններից խարդախության փոխանցումներ ՀՀ նախին գլխավոր դատախազ Օսիպովի ընտանիքի ռուս գործարարների մասնակցությամբ եւ հատկանշականը ռուս-ադրբեջանական ՎՏԲ բանկի միջոցով։ Այսօրվա դատական նիստը շատ կարճ տևեց։ Պաշտպանի միջնորդությամբ գործընթացության կարգով Արաբկիր եւ Քանաքեր Զեյթուն վարչական շրջանների ընդհանուր իրավասության դատարանից ուղարկվեց կենտրոնի դատարան։ Թե բնակարանն է գտնվում կենտրոնի տարածքում, թե գործարքն է իրականացվել կենտրոնի դատարանում, պաշտպանական կողմի պնդմամբ այս գործով օրենքով սահմանված հաղորդում չի ներկայացվել։ Գործի սարքած լինելը արդեն ապացուցում է մենակ նրանով, որ հաղորդում անցագործության մասին տրված է այն ժամանակ, երբ որ մարդը Հայաստանում չի եղել, չի բնակվել, 3 տարի Հայաստանում չի եղել եւ իրանից ստորագրել է մեկ այլ անձ իր անվան կողքը։ Դուժողի ներկայացուցիչը դատավարության այս փուլում չցանկացավ մեկնաբանություն տալ։ Գագիկ Ծառուկյանի քաղաքականություն վերադառնալու մասին հայտարարությունից հետո քաղաքական դաշտում շատ բան հստակվեց։ Նրանք, ովքեր սպասում էին այդ հայտարարությունը իրենց կուսակցությունների նյութական հարցերը լուծելու համար, հիմա արդեն կարող են հայտարարել, որ մտնում են երկրի ճակատագրով մտահոգվածների լայն դաշինքի մեջ։ Նրանք, ովքեր Ծառուկյանից ակնկալիքներ չունեին, բացասման սկզբունքով կհայտնվեն քաղաքական դաշտի այլ հատվածներում։ Ինչպիսի կոնֆիգուրացիաներ են ստեղծվելու Հայաստանի քաղաքական դաշտում օրվա գլխավոր թեման։ Ազգային ժողովի ընտրություններում քաղաքական գաղափարական պայքար չի ակնկալվում, մասնակից բոլոր ուժերի նպատակը լինելու է մեկը՝ ամեն գնով մտնել ազգային ժողով։ Եթե 90-ական թվականների հետ համեմատենք, Հայաստանը իսկական քաղաքական գուսակցական այդ օրգանիզմի առաջացումով էր գնում։ Բայց Ռոբերտ Քոչարյանը եկավ եւ հայտարարեց, որ իմ կուսակցությունին ժողովուրդն է, եւ այսպես բարի տվեց բոլոր կուսակցական համակարգը։ Միավորումներն էլ ձևավորվում են անհատների, ոչ թե գաղափարների շուրջ։ Այսօր Հայաստանում կա երկու լիդեր անհատ, որը ունի վարկանիշ բարձր։ Դա Կարեն Կարապետյանն է եւ Գագիկ Ծառուկյանը։ Հիմա Գագիկ Ծառուկյանի հայտարարելուց հետո պարզ է, որ շատ շատերը կուզենան։ Այնտեղ ես կարծում եմ հերթ են կանխնել, ասենց այն բանի նման, հա, ում տեղ կհասնի այդ դաշինքը, որովհետև հասկանում են, որ Գայք Ծառուկյանը դա փաստացի ուղիղ ճանապարհ է դեպի պարլամենտ։ Բարգավաճ Հայաստան կուսակցության հիմնադիր Գագիկ Ծառուկյանը քաղաքականություն վերադառնալու մասին իր հայտարարության մեջ նշում է, որ ընտրություններին ցանկանում է մասնակցել լայն դաշինքով։ Շիրակ ռեգիոնը վստահաբար հիմնականում կանգնելու է թիկունք մեկ բանակի համատակարարումների հարցով կարծում եմ տնտեսական մասին է խոսքը, խաղողագործներ եւ այսպես չշարունակեմ, այն ինքը ավելն է։ Ուրեմն այս բոլորը հավաքվելու են, դառնալու են Գագիկ Ծառուկյանի նոր բարգավաճ Հայաստանի հենարան են դառնալու։ Պարզ է, որ 15 թվականից հետո Գագիկ Ծառուկյանը իշխանության հետ համաձայնեցված է վերադարձել քաղաքական դաշտ։ Թե որ ուժերին են այս պահին տեսնում ապագա ազգային ժողովում, քաղաքագետները տարբեր կարծիքներ ունեն։ Արևմտամետ գաղափարների կողմնակից երիտասարդները կնախընտրեն ելք դաշինքը։ Պայքարի կիզակետում կլինի Սերան Օհանյան, Վարդան Օսկանյան տանդեմը։ Գայք Ծառուկյանի հանրապետական պարզա կա դաշնակցություն, որը ամեն որը ունի բավականին փոքր վարկանիշ, ինչը ցույց տվեց Գյումրի եւ Վանաձորի ընտրությունները, հանրապետականը ես կարծում եմ դաշնակցության համար էլ ամեն ինչ կանի, որ դաշնակցությունը անցնի։ Այդ շահերի խմբերը մի մասը վարիկը կգնա, մի մասն էլ իրեն արքայի դիմաց իշխես կպահի, մի մասն էլ նայած ինչպես կքծնի։
Եսպես կընդգրկվեն կամ չէ, բայց կարծում եմ ինքը դրակարիքը բարգավաճ իմաստով այլևս չունի։ Քաղաքագետները միակարծիկ չեն նաև Հայազգային կոնգրես Բարգավաճ Հայաստան կուսակցություն նոր համագործակցության վերաբերյալ։ Նոր իրողությունների պայմաններում Գագիկ Ծառուկյանը ըստ նրանց չպետք է համագործակցի ՀԱԿ-ի հետ։ Ամենաարագը ձևավորվեց ելք դաշինքը, որի կուսակցությունները չսպասեցին Ծառուկյանի հայտարարությանը և հետևաբար կարելի է պնդել, որ քաղաքացիական պայմանագիրը, Հանրապետությունը և Լուսավոր Հայաստանը ի սկզբանե կապ չունեին այդ օլիգարխի հետ, իսկ ավելի լայն իմաստով չէին ցանկանում համագործակցել նախկին իշխանության որևէ սեգմենտի հետ։ Հակառակի մասին է խոսում այն, որ ասենք ժառանգությունը չմիացավ ելքին և հիմա օգտվելու է ավելի լայն նյութական հնարավորություններից։ Թեև Օհանյան Դալաքյան տանդեմը չի հայտարարել, որ միանալու է Ծառուկյանի դաշինքին, սակայն շատ հավանական է, որ այդ գործիչներն այլևս ուրիշ ռեսուրսներ չեն փնտրելու։ Նույնը կարելի է ասել նաև ՀԴԿ-ի ազգային համաձայնության և մի շարք այլ մանրկուսակցությունների մասին։ Նույն տեղում է ըստ ամենայնի հայտնվելու նաև Վարդան Օսկանյանի համախմբումը։ Հետաքրքիր են այն կուսակցությունները, որոնք չեն մտնելու Ծառուկյանի դաշինքի մեջ, այդպիսիք են հավանաբար լինելու ՀԱԿ-ը, ելք դաշինքը, ազատ դեմոկրատները և մի շարք այլ կազմակերպություններ։ Կարծես թե Ծառուկյանի հովանավորությունից չի ցանկանում օգտվել նաև ժառանգություն խմբակցության ղեկավար Զարուհի Փոստանջանը, որն այդ առումով հակասություններ ունի իր կուսակցության հետ։ Արդյոք այդ կուսակցությունները և գործիչները կգտնեն այլ հովանավորներ։ Ամեկ լուսի զրուցակիցն է քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության անդամ Արայիկ Հարությունյանը։ Պարոն Հարությունյան, որքան հասկանում եմ, դուք չեք պատրաստվում միանալ Ծառուկյանի ղեկավարած դաշինքին կամ միությանը, այդ դեպքում թույլ տվեք ուղիղ հարց տամ, որտեղից եք փողը վերցնելու։ Քաղաքական դաշտում, քաղաքական ընդդիմադիրի դաշտում ամենամեծ խնդիրներից է ֆինանսական ռեսուրսների ներգրավումը և քաղաքացիական պայմանագրին և մեր մյուս նաև գործընկեր կուսակցություններին հաջողվել է ինչ-որ չափով, չասեմ ամբողջությամբ, լուծել այդ խնդիրը։ Մեր սկզբունքն է, քաղաքացիական պայմանագրի սկզբունքն է եղել մինչև հիմա, եթե քեզ անհրաժեշտ է 1000 դրամ, ապա պետք է գտնել 1000 հոգի, ով կտա քեզ 1 դրամ, կամ գտնել 1 հոգի, ով քեզ կտա 1000 դրամ, որովհետև եթե կա այդ մեկը, ով քեզ տալիս են ամբողջ ֆինանսական ռեսուրսը, որ քեզ անհրաժեշտ է, ապա դու նաև կախվածության մեջ ես ընկնում այդ 1 հոգուց կամ այդ խմբից, և հետագայում դու դառնում ես այդ խմբի կամ այդ 1 հոգու կամակատարը, և քաղաքական դաշտում կորցնում ես ինքնությունդ և ինքնուրույնությունդ։ Հիմա մենք այս մեթոդով ենք հասել մինչև ընտրությունները, և ընտրությունների համար էլ փորձել ենք հանգանակություններ կազմակերպել, որովհետև այս միջոցով է, որ մենք պետք է նաև գտնենք համակիրներ ու համախոհներ, ովքեր կհավատան մեր ծրագրին, որը չափելի կլինի նրանց համար, կփորձենք նրանց նաև ներգրավել այս ընտրական գործընթացներում, և այդ միջոցով ձևավորել են հիմնադրամը, որը անհրաժեշտ է ընտրություններ կազմակերպելու համար։ Ասեմ եւս մեկ բան, որ իշխանության Գագիկ Ծառուկյանի այն ընդդիմության համար, որը ներկայացնում է Գագիկ Ծառուկյանը, գումարը շատ անհրաժեշտ է, որովհետեւ մենք մինչև հիմա տեսել ենք, որ նրանք արդյունքների են հասնում հիմնական մեծ ֆինանսական ռեսուրսներ ծախսելով, տարբեր նվիրատվություններ անելով կամ ընտրակաշարքներ բաժանելով։ Սա մեր գործելաոճը չի, և մեզ այդքան ֆինանսական ռեսուրսները անհրաժեշտ չեն։ Մեզ անհրաժեշտ են փոքր ֆինանսական ռեսուրսներ, մեր գաղափարները հանրությանը հասցնելու, որոշակի տեխնիկական խնդիրներ լուծելու համար։ Այսինքն, եթե նրանք ծախսում են 1000 դրամ, ապա մեզ մեր ընտրարշավի համար անհրաժեշտ է 10 դրամ, մոտ 100 անգամ պակաս, քան նրանք են ծախսում։ Իհարկե, 10 դրամն էլ գտնելը հեշտ գործ չէ, բայց մենք այդ ուղղությամբ աշխատում ենք։ Թույլ տվեք նորից ուղիղ հարցնեմ, կարող է պատահել Խաչատուրս Սուրքիասյանը լինի այնուամենայնիվ ձեր հովանավորը։ Ոչ, այդպիսի, դուք գիտեք, որ քաղաքացիական պայմանագրում կան անհատներ, որոնք որոշակի գործընկերային ընկերական հարաբերություններ ունեն Խաչատուրս Սուրքիասյանի հետ, բայց այդպիսի կապ, ուղիղ քաղաքական կապ, կուսակցություն Խաչատուրս Սուրքիասյան չկա։ Դուք արդեն հրապարակել եք ձեր ցուցակը, հա, նախընտրական, հետո ինչպես է լինելու, այն խառնվելու է երկու ձեր գործընկեր կուսակցությունների ցուցակի հետ։ Այո, առաջիկա օրերին, առաջիկա 1-2 օրերին մենք պայմանավորվել ենք մեր գործընկեր կուսակցությունների հետ,
որ ներկայացնելու ենք մեր ցուցակները, իրավացի եք, մենք կիրակի օրը կազմակերպել ենք փակ գաղտնի ռեյտինգային քվեարկություն, որի ժամանակ Հայաստանի պատմության մեջ առաջին անգամ կուսակցական պատվիրակները իրենք են ձևավորել իրենց տված բալերով և նիշերով իրենց համամասնական ցուցակը, և մեր քաղաքացիական պայմանագիր կուսակցության համամասնական ցուցակը գլխավորել է Նիկոլ Փաշինյանը, և մենք այդ ցուցակը և նաև մեր ռեյտինգային թեկնածուների ցուցակը ներկայացնելու են գործընկերներին, և դա համադրվելու է։ Համադրվելու է մեկ սկզբունքով, որ հիմնական սկզբունք այն է լինելու, որ յուրաքանչյուր եռյակում ցուցակի կլինի մեկական ներկայացուցիչ յուրաքանչյուր կուսակցությունից, և այդ ցուցակն էլ ի վերջո կհաստատվի կոնսենսուսով։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Իմ զրուցակիցն էր քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության անդամ Արայիկ Հարությունյանը։ Քաղաքագետ Հմայք Հովանեսյանը Գագիկ Ծառուկյանին համեմատում է ձմեռ պապու հետ։ Կարծում եմ, որ համեմատությունը տեղին է։ Մնում է պարզել, թե ով է Ձյունանուշիկը։ Կարծում եմ, որ դա Հեղինե Բիշարյանն է, որովհետև նա նույնպես փուշ է հանում ժողովրդի մատից։ Դիտեք նաև մեր վերջին խոսքը, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մենք կհանդիպենք ուրբաթ օրը։Գագիկ Ծառուկյանը ընկալվում է որպես բարի մարդ, բարի մարդ, այ հիմա նոր ամանորյա օրեր են, չէ, որպես ձմեռ պապի, մեր ժողովուրդը ղեկավար չի փնտրում, մեր ժողովուրդը ձմեռ պապի է ուզում։ Наконец сбываются все мечты. Лучший мой подарочек – это ты. А ну-ка, капай, капай, садь в ней, нет, Дед Мороз, выходи.